Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարար Հրանուշ Հակոբյան շարունակելով Լիբանանի իր պաշտոնական այցելությունը, այս հերավոդ ընկերակցությամբ Լիբանանի մեջ Հայաստանի թեսպան Աշոտ Քոչարյանի և թեսպանադան առաջին քարտուղար Աշոտ Վարդանյանի այցելեց Աստագորաթերթի խմբակրադուն, ուր հանդիպում ունեցավ Աստագի դնորեն Շահան Քանդահարյանի հետ։ Հանդիպումին ներկա էին Աստագի նախկին դնորեն Երվանդ Փամբուկյան, հայրենի Փյունիկ մարդկային բաշարներու հիմնադրամի նախագահ Գաբրիել Չեմբերջյան։ Հանդիպումին նախարար Հակոբյան բարձր քննադատեց Աստագի առաքելությունը Հայաբահբանման և Հայաստանը Սփյուռք կաբերու ամբրամնդման գործին մեջ։ Արձարձվեցավ նաև Հայաստանը Սփյուռք լրատվական դաշտը համատրելու ծրագիրներ մշակելու անհրաժեշտությունը։ Սփյուռքի նախարարը աբայեցելեց Աստագի Փյունիկ սրահ, ուր տեղի ունենար համասկայնի Վահեսետյան հրադարակչադան կազմակերպած մանկաբադանեկան քիրկերու ցուցահանդեսը։ Սփյուռքի նախարարն ուրեն ընկերակցող պատվիրակությունը բարձրացավ Վանացային, ուր հանդիպում ունեցավ դնորեն Ավոգի Դանյանին հետ և մոդեն ծանոթացավ ռադիոգայանի գործունեության։ Սփյուռքի նախարարը շրջելով ռադիոգայանի բաժանմունքները ծանոթացավ անոր կորձնեության և բացատրություններ ստացավ Վանացայինի բազմազան հայդակիրներու լրատվության սփրումի արդիական ու արհեստագիտական սարքերու մասին։ Աբա նախարարը ուղագից այնասփրումով եղավ Վանացայինի հարցազրույցի հյուրը, որուն ընթացքին նախարարը անգամ ևս շեշտեց հայության ու հայ մշակույթի բահբանման ու տարածման մեջ Վանացայինի ունեցած կարևոր թերագադարությունը։